Սեպտեմբերի 6-ին ժամը 8:30-ի սահմաններում ավտովթարը տեղի ունեցել Գյումրու-Երևանյան խճուղու միջնամասում։ ՎԱԶ-2106 մագնիսի ավտոմեքենան բախվել է դիմացից եկող Volkswagen մագնիսի ավտոմեքենային։ Արդյունքում վերջինս էլ բախվել է մայթ եզրին գտնվող ծառերից մեկին։ Տուժածներ չկան, վնասը միայն նյութական է։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության և ապահովագրական ընկերության աշխատակիցները։ Նշենք, որ մեր նկարահանման պահին այդ փողոցում դեռ նոր էին մեկնարկել ավազով մշակման աշխատանքները։